Anne yap. Gesor va xosak suçu ne? Kurkes çeller gör. Ama bir tartına. Ne tartıra yapacaksın? Gıgarcız bet ki vora dağçıgı kitnayım sürüs masın. Anpayma ne yakber? Pemiyat gena çeşte karoğay dağçıgın gel unni. Karna çunen ayl. Düşt kısas mı? Bet ki düşte. Aha. Geç tas, kçanotanas, kamac kamac kısksek engerutyun enele. Edo otpusk bank yernik elnis, aveli modigits kçanotanas. Թե չէ այախպես դու գումար ստեղ կսիրես են աղջիկը ընդեղ բանց բե խաբար նստած է Համելավ ճան բար այդ ընտասկում մի հատ ուրիշ տղա մոդեցավ այդ աղջիկան Մտածել ես այդ մասին Մտածե ապ ճան լավ մտածե Ճիշտ կսես գոր Ամեն բանա ճիշտ կսես գոր Պետք է ծանոթանամ Ջարմը կդնեմ անպայման ծանոթանամ Thanks Նորեն ամեցեք Ահա եկավ այն նորը շատ սպասված Նոր կյանքի դռներն են տես բացված Պահպանելու այրենիքի անդորը Մեկնում ենք սարայության Առջևում սարեր ու ճանապար Առջևում երկու տարի դժվար Ես բաժանում ռուսական դրոյից հետո նստած եք Մեկ ես ֆոնից բերնում եմ Բարի ախորժակ Բարի ախորժակ Եմա Ֆոնից բերնում եք Ասի ինչ անեմ Հրանք անել չի կարելի գիտես Բութ Սխանեք Դա ուտուր սպետնով կարում եմ Ասի ինչ անենք Я ուջուրի սպետով կարում եմ Բարի ախորժակ, Ելենա։ Շնորհակալություն ձեզ էլ։ Միայնակ տղամարդություն աղցան չեք հյուրասիրի։ Շնորհակալ եմ։ Կներեք։ Այսպես հետ եմ սովորում տնական կերակուրից Ելենա։ Պատկերացրեք, արդեն երկու շաբաթ է կարգին բան չեմ կելը։ Ինչ-որ բանը պատահել։ Դուք չգիտեք։ Փոփոխություն չեք նկատում։ Երևի մանիկյուր է կարել։ Ոչ։ Կյանքիս մեջ շատ կարևոր փոփոխություն եմ արել։ Մատանիս չկա։ Ուրեմն կորցրել եք։ Այո, կորցրել եմ զաքսում։ Ինձ նույնիսկ թուղթ են տվել, որ ես լիարժեք իրավունք ունեմ սիրահետել չամուսնացած աղջիկներին։
Չվախենալով վարկաբեկել բարոյական պատկերս։ Հիանալի է։ Գիտեք, մի երկու չամուսնացած ընկերուհի ունեմ։ Կարող եմ ծանոթացնել։ Ավելի լավ է ձեզ հետ ծանոթացնենք։ Շամշան, դեպրոցի վաղտով էր սիրազ միրատ չես ունեցել։ Հոգոր միոտ երվիս նայում այում էի։ Չոլով դիր նայում էի։ Սինակ նայում էի։ Հավա, հավա, նորմալա։ Իլիչ։ Հոչա։ Մոտըտ մարդ հայեք էլ, կա պեպեյումը քեզ են սպասում։ Պապիկ նայեք են գեր մայորները դամելի գամ էլ։ Եա, մոլադեց պապի եկլա զինվոր բալին տենա, ալալա։ Չէ պապի շիո, պապիկ նա, պապիկ վեր որելի իմ աղպե։ Արե Ասիկ ոն տարձի չի ճանաչում է կլիշկում ասպես մայ գվելավոր չի մրա։ Մայց ոսենք տոտի չունեն, տոտիս մերելա։ Ողորմի ծիրանցավորն էին էլ ինգերմ է։ Մերելա։ Ինչի մենակ պապիկիցը։ Ինչի մենակ։ Ոչխար։ Պապիկի հետ ոչխար է։ Ջամշան, կարող ես սա հոտը գա կարոտը տարտա։ Չէ, հա, Ջամշանը սառնասի տա, ես կարոտել չգիտեն, ոչխարներն են կարոտը եկել են որ կարոտը արի։ Սող, հենց հետ գիտեմ, սողին հենց հետ ծնայեմ, ասեմ ես ինձ ոչխարն։ Բայց ձեր մասին էլ եմ ասել դրանց։ Հենց հետ ոչխարն էլ։ Բայց ուսի փող վերելա որ ձեր պորքեր փագի պրծնի վեր, ոչխարն չի ապրել։ Էսել, էսել Ջամշան։ Եթե ոչխարը բերել է, մեզի մահարի չեն է։ Այն փոնոտ ու չկնացար մեզի փագեր, ու մենք ու գլուխը չճարտինք։ Այդ բերել է փագի ասկցար, ու համիտ ու մեր մոտ են կամ պադի ունիսը։ Բայքը չարը։ Ես ու կազան անձան պուկան կետ ոչխային դիմավորը։ Ձել ուղ միրնի մոյսկը։ Մագովա չէ։ Նմագից հետ է Բայց բան է, փող չկա։ Չհասկացա։ Այդ տղա դու մեզի ում տեղ ես։ Բայց փող չկա, փող չար կա, այս փող չան իմ տված փողից երկու անգամ ավել են գեր մայորի։ Այդ տղեք ջան, այս սեզոննա փող չկա, բայց պանիր կա, փող չար կա։ Կարող եմ մի հատ էլ բուր բերեք, ստե վերմակ կարենք։ Բայց չէր կռնա այդ կարը ծախեր, խուրդեր մեր տեղը մեր փողը բերի։ Է, փող չարը սարդա ես։ Ամանձիր ջան, գործ եմ կա։ Ինչ գործ։ Միսկապ դի ծախի։ Ձեր ես առնում արա, դավես ես լի։ Մեր օպեմլ է Ամանձիր ջան, հասնաս վիճակն ինչ է։ Ես Ջամշանը մեզի սաղիս փող է, պարտ, համի չի կրնա այդ փողը, տա, ոշխար մե պերե, մեզ ոշխար մե, պետ ոշխարը ծախենք։ Շատ մարդ է պարտ Ջամշանը։ Դեմ ես ոչ ինչ էլի։ Ոչխար։ Մենակ ոչխարա։ Հա, դոս մոտը բացի ոչխարից ուրիշ բան չի աճի։ Լավ չի, ամեն մարդ չէ ոչխարի մի սուտում։ Ամանձիր ջան, ախր դու մեզի միշտ վերու չատ ես ծերե, դու ծանոտ է բան է սաղին, կես-կես կիլիով համոզես, դիկ նախա դու է լոպևամ գործ է, տագն է իշմանած կեզի։ Բիզնեսմեն տեղ ես տեղել, ես ավակ ենթասպա եմ է, են էլ ավակ, հասկանում ես հետ ինչա։ Հասկնամ ցավը տանեմ, հասկնամ, դու պրոստի ես ախր չի դեմ ինչ են եմ, մի հետ տեղեք էտ ոշխրի հետ կապեպե կայնած են։ Ոնց, հմիտ է ենդի, ճան։ Հա։ Դու բա ինչ ես նստեմ, ինաս էտ, կենաց ինք։ Իմ ողբեր պապիկնո էտեր մեր գերմա, բերել ենք որ սենց մայորներով բերով դնենք ուտենք, ոնց է գեր մայոր ջան։ Լավ, լավ, ես լավ ոչ խարը։ Ես լավ գերմա, ինչ անենք։
Ravala baba bakdelu. Jis tetarizeras talimem dono gofer, tasmem kutsum. Esto mortin chi yesnis lof tikhon em tones mutri tak kovrik sarkes. Ghala tana. Ha, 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 ha. Te ban ganes? Ha, kem mortem kbirem. Ban ganek. Totali birem, isa mortem. Asa dur. Ամբողջը նստած չի հոգնեցիր։ Մի քիչ դուրս գայր, ման գայր, մաքուրոտ շնչեիր։ Չեմ ուզում։ Վաղը քեզ դուրս են գրելու, կքնես վաշտում։ Ահա։ Այդքան մի մտածի։ Քեզ չի կարելի լարվել, լսում ես։ Մտեք։ Բարև բոլորին։ Շարքային Սահակյան, հիմա զբաղված եմ, մի քիչ ուշարի։ Բայց ես ձեր մոտ չեմ եկել, ես Ասոյի մոտ եմ եկել։ Փիրումյանի։ Ո՞նց է սաղբերս։ Ես լավ չի, հա։ Նայք ես ինչեր եմ բերել, աղբերս։ Խնձոր, ձուկ։ Վայ, Սահակյան, իրան ձուկ չի կարելի հիմա։ Սուպրաստին ա խմել, իսկ դա ալերգիկա։ Լուրջս ասում։ Բայց գոնե մածուն կարելի է։ Այն մածուն կարելի է։ Մածուն է, ունի մածուն։ Ես վանա ուղարկե։ Տղեկը, խմի աղբերս։ Խմի, խմի։ Լեն, բա երբ եք դուս գրում։ Կարծում եմ վաղը։ Վաղը։ Դե վաղը քեզ ենք սպասում, աղբերս։ Կարտել ենք քեզ, արա, պոնչո։ Շաֆի դուր լապաց։ Ես չեմ։ Նազմանյան, կարող եք անկա հետ խոսալու։ Կամաս խոսամ, մտքերս մի խառնի։ Ես չա շախմատ ես խաղում։ Ոնց հա, վիճակը։ Ասում եմ աֆիցերով եթամ շախի դուր լապացվում։ Դու էլ պրապրով խոզարա։ Ասա ինչ ես ուզում։ Ես բան չեմ ուզում, բաժան, դու պետի ուզես, ինձ ոչ մի բան պետ չի, պետք է մազանաք, ես լավ սանվելա պետք, թարմ սնունդ, հասկանում ես, որ ուղետ լավ աշխատի, լավ շախմատ խաղաս, սնունդս նորմալ է, լավ է, գոհ եմ, չէ, բրակ, ես լավ, թարմ, ոչխարի միսը, ինձ էրով եմ որդել, ընտիր բանա։ Ոչխարի միս չեմ ուտում, դու շոնկեն են լավ, գոհ եմ։ Ի գոչ ես էլ է որ, ձերի ապրանքը, հա դու չես ուտում, բա տնեցիք, տնեցիք էլ ու թարմ գարար մսիտ չեն հրաժարվի, բանոր ոչխար ասեցիք, այդ տաղար։ Հա դե իմա մեկա չես ուտել, կեզ մար մեկ չի, ոչխարա թե գարա, քանի կիլո եմ գրում, քանի սա գիլը, կեզ հազարով կտամ, երկու կիլո գրի։ Գրեցինք տենց էլ, չորս կիլո, Մազմանյան, ցուս, ընտիր ապրանքը հետո կող կրնես։ Հա։ Այ մեզ ես ինչը դիր ապրանք, հա։ Կարան փոստա, գցում ես ոտերի տակ, սենց վերով գնում ես, ոնց որ օթերի վերով գնաս։ Բայ այդ օթապարիկը ձեր տուն ինչի չես տանում, հա։ Ես սրանց մի հատ ունեմ, երկրորդն ինչի՞ սա պետք, հա։ Ինձ էլ պետք չի։ Եք ես պետք չի կնոջ տա պետք։ Հա, դու գիժ ես, դու իմ կնգան չես ճանաչում։ Ծաղիկ եմ տանում, ասում եմ մեղկերը տես եկել քավես։ Սա որ տանեմ, կնիկ ես իս տուն չի թողի, կանի կվռնդի։ Դու էլ իրա մի ասա, թակում տար դիր դրան դեմը թող մարդիկ կան, ոտերը սրտեն մտնեն ներս են։ Այմա վեգալ գնա հա այս փոստը, ոտը կպավ արդեն սենյակի, շուտ արա վեգալ գնա, վեգալ մի խանգար է մարդիկ։ Լավ, լավ, գնում ես, լավ, գնա, լավ։ Դելու իշպան չկացի։ Այլ։ Սաշկիս կուշտ է, կա ասպես թե ինչն է ստելի։ Ոչ։ Իսը չէ։ Դտում իմ ուրաբը։ Ավե։ Ավե։ Սուջուխ նուրա։ Ե՞, լավ էլ իշողություն ունես, մինաս։ Իշկաց է։ Մենակ ես ուրաբ են, հա։ Ես ասեմ մի բան կա։ Էր ինչ է։ Ասֆորմա վրա սալ, ամեցեք։ Ինչ բա դեր։ Էջ, ուղակի հաշ չունենք։
Pasni spenek sala ka mura benka. Lavçı sala salo mura pa. Haş keni mergusne udelik çe harnavi kerta. Matek. Balaz sporma karlya. Yari vartanyan vorekeles ari. Բարո մայր, գործով եմ եկել ձեր մոտ։ Ասա Վարդանյան, լսում եմ։ Գարան, մսի հետ ո՞նց եք։ Ինչ գար։ Այ մեր տեղական լավ գարա իմ ձեռով եմ մորթել։ Երբ ես մորթել։ Այսօր։ Հաստորեն ծառայությունն ու հասարակությունը համատեղում ես, հա։ Չէ, Պալմար, ազատ ժամիս եմ մորթել։ Ենթադրենք, թե ազատ ժամին ես մորթել։ Չէ, ենթադրենք չէ, հաստատ։ Վարդանյան, դու պատկերացնում ես որտեղ ես գտնվում։ Ո՞վ է տեսել զորավարում նման բաներով զբաղվեն։ Ես քո համար շուկա չի՞ է։ Քեզ եմ հարց տալիս, Վարդանյան։ Չէ, Պալմար, ես նման բաներով չեմ զբաղվում զորավարում, պարզապես լավ գարան միսա էլի, ասի լավություն անեմ։ Ես իմ ձեռով եմ մորթել։ Հար, պարոն, էլի շարնակում ես, հա Վարդանյան։ Մենք ամեն ինչ ճանում ենք, որ զորավարի պատիվը բարձր պահենք։ Իսկ դու առետուր ես անում, հա։ Այդտեղ ես չեմ հասկանում, այդ մորթելուց հետո չես լվացել ձեռքերդ։ Լվացվել եմ էլ քանի անգամ։ Հասկացա։ Գնում եմ, գնում եմ։ Դուրս, Վարդանյան, դուրս։ Դուրս։ Պարոնը։ Դու պետք է շուկայում առեղտուրանես, ոչ թե բանակում ծառայես։ Գար։ Հալա տվեք, ես չեմ ասում, էտի։ Տղեկ, հլա հավաքվեք սաղը, դարե գործ կա։ Հատը կամ այդ կնդիրքը դրեք։ Դե մեր այդ տավուրեք է։ Դա, ճամ շույալը ումոր փող է, պատո առաջ կար, ով է։ Դա, ուրեմ սենց։ Հիմա ձեր պարտքերը կվերադարձնենք, Ուզում Ջամշյանից ձեր պարտ ու պանջես կպրծունեք, կեղա։ Չմորանաս, Վարդանյանի շնորհակալություն հայտնես։ Հա։ Դա, ցուցակով գնում ենք։ Հարությունյան։ Ես եմ։ 500 դրամ, ճիշտ է։ Արի։ Եկալ դնա։ Դա։ Հակոբյան։ Ես եմ։ 100 դրամ կա մոտը։ Չէ, չունեմ։ Դա 100 դրամ պարտ դնում եմ։ Տերմեյրյան։ Ես եմ։ Արես 100 դրամ։ Բայց ես 400 դրամ տված եմ։ Ինչ 400, ցուցակում գրած է 100։ Շամշյան։ Ես քեզ 400 դրամ տված եմ, ո՞րս ես։ Դե 400 ա գրած ես, 400 դրամ։ Մի հիրա նո։ Հիմա դու ինձ պետք է ապացուցես, որ եսի ոչ թե 1, այլ 4։ Այդ գասպես է։ Դե հապա 4 ա, բայց 4 ա։ Լավ, լավ, մի ոպե։ Նա ինչ ես անում։ Եթե մեզ թուղթու գրիչ ես վերցնում։ Ու մի 10 էջ 4 թիվն ես գրում։ Արա, գնացի դանցակով։ Արա, շուշուտ։ Արա, զիմը մնացածը կտա։ Դա, հաջորդը։ Հատոպյան ես կեզիք սատ կստեմ հետիշ ձևիտ ումնավորիս, դուղ մշտու դերա։ Ես սատ կտարը։
դո մի փոք, մի փոք։ Ես ասեմ, քու ոտն է թփում։ Չէ։ Սրանք ուրախության արծուկներ են։ Խաչատուր Զավենովիչ, ես ես մի բան պետք է խոստովանեմ։ Ես էի հորինել այն հայտարարություն, դե այն էլի վատ սովորությունների մասին։ Դե մենք բոլորս էլ սովորական մահկանացուներ ենք, մեր այսպես ասած թուլություններով։ Գիտեք ինչ, Խաչատուր Զավենովիչ, իմ մարիշկայի բախտը երբեք չի բերել, նրան միշտ ինչ-որ կասկածելի սուբյեկտներ էին սոսնձվում։ Մա… Իսկ մարիշկայի հայրը, որին դուք շատ նման եք, հոգով լրիվ արվեստագետ էր, շատ նուր փոքի ուներ, շատ նուր մարդ էր, եկեք խմենք իմ ամուսնու կենացը։ Եկեք։ Այսպես… Այսպես… Խաչատուր Զավենովիչ, ես կարծում եմ, որ տղամարդը պետք է ամեն ինչ տուն բերի։ Դե իհարկե։ Իմ հանգուցյալ ամուսինը այդպիսին էր, նա ամեն ինչ տուն էր բերում։ Բավական է մի ցանկություն հայտնել, չէ՞։ Ամեն ինչ կատարում էր, միանգամից։ Բայց միայն մի ցանկություն անկատար մնաց, պարզապես նա չհասցրեց։ Ասում եք մի ուզվիկ, ես չի կարելի է։ Նեցեք Սիրանուշ, Գագիկով, նա այդ ինչ ցանկություն էր, դե որ երազանք մնաց այդպես։ Հիշում եք, առաջներում մոդա էր, հյուրասենյակում կամ ավելի շատ ննջասենյակում մշակված մորթուց բան էին գցում, ինչպես էր անունը… Կովրիկը։ Հա, կովրիկ էին գցում, հյուսիսային բևերի սպիտակ արջի մորթուց, այսպես քուլա-քուլա, քուլա-քուլա… Ցավում եմ, Սիրանուշ, Գագիկով, բայց երազանքը երևի այդպես էր երազանք մնա, որովհետև… Ինչու՞… Հյուսիսային այդ սպիտակ բևեռային արջերը… Հասկանում եք, հիմա ոչնչացման եզրին են կանգնած, արգելում է դրանց որսը, արգելում, հասկանում եք։ Ափսոս, ափսոս… Դե ոչինչ, մի ուրիշ բան կմտածենք։ Ինչու՞… Արփին ջան, դեռ այստեղ ես։ Չէ, հիմա գնում եմ, կանչել են։ Հո բան չի պատահել։ Չեմ կարծում, փաստաթղթերի փոփոխման հետ է երևի կապված։ Կմնաս, չէ՞, այստեղ միջև գա։ Ես քեզ այստեղ կսպասեմ։ Դու ես պատ չի կրնաս, որսիկ նույն մարդու ծերագիրը չէ։ Դու ես գիտեմ, որ ես Անդրեյը մի տեղ եմ տեսել եմ։ Հակոբյան, տավարի ցավ։ Դու մեր ար։ Արփին, ես ինչ ա։ Հայոց փառաբանց բանակին զինվոր Ավետիք Տեր Մհերյանն են։ Արփինեին օթանավակայան։ Ես ինչ ա։ Բարև ձեզ։ Բարև, Արփին է։ Ինչով կարող եմ օգնել։ Պետք է Երևան հասնել։ Տաքսի պատվիրեմ։ Այո, իհարկե։ Է,
Համում են, չես իրան։ Օ՜։ Քաչա, ճիշտ կսեր էլի չկա ճարիկ առանց բարիկի։ Այ օրին փորս չցավալ, ես զուկարան չերթայ, քո մեր գործերը ինչ են կդնի։ Այսինքն, դու ինչ այսինքն արդի համի մադին, այ։ Իմ ջոգելում նման չի ապա։ Դու ես ի՞նչ խոսա։ Դու ես այդ մարդուն սիրել ու ինձի համար երկի բար կերել։ Նա էլ կոպիա։ Արա ջոգի տղեկ։ Կռիսը ախպեր ջոգելը որ շտոտը նիտոյա։ Ու թելադրության ժամանակ ձեռագիրը փոխելա։ Ուրը դե որ տենց եք մտածում, բերենք ստեղ սատ կցնենք։ Չէ, չէ, սպասեք, ես ուրիշ բան եմ մտածում։ Երբ չկարտում ես։ Մենք երբ ենք ժամանակ ունենում երբ կարդալ, որ պետք չի չեմ ուզում։ Շատ ափսոս։ Հա։ Գիտես շատ հետարքիր հոտվածներ են մեջ լինում։ Ձեր ինստիտուտի մասին էլ են գրել։ Հեսա։ Էս էլ Մխիթարյանի նկարը։ Ո՞նց է։ Խնդրեմ։ Ո՞նց Մխիթարյանը։ Ինչի՞։ Դու ավել լավ կիմանաս ուրա, հետը գնացել էիր քնության, չէ՞։ Հա։ Այսինքն քչի։ Իրան sense ֆորմա որ դեիտ։ Այդ դիտես ես էլ եմ ասում, որտեղից իրեն այդ համազգեստը։ Չէ։ Ոստի նման է։ Հա, դաս կա գիտես, իմ նմանակը կա ասենք։ Ու շատ նման է, այս արտակին է, էլի։ Համարը ազգանուն չկա գրած։ Ճիշտ է։ Ազգանունը չկա։ Փոխարենը քո ազգանունն է գրված, տես։ Օ, Խաչատուր Վարդանյան։ Ուրա։ Տես։ Հա։ Հիշեցի։ Եկել են գերազանցիկներին հավաքել էին, նկարում էին, էսա եւ այդ նկարը։ Հետարքիր է, գիտես, բոլոր գերազանցիկներին նկարել են Մխիթարյանի, նկարել քա, իսկ քոնը չկա էլ։ Դե ես մեծ եմ էլի, դու չկա։ Հա, հա։ Նայեմ ես թե որ երմ ես արմունգով։ Հավատալի է, բաստանների բախտուկ չբերեց էլի։ Դե չէ, ամբողջ ուրամասը կիմանար, հրամանատարության աչքը կմտնեի։ Դեռ կհասնեմ աչքը մտնեմ հրամանատարության։ Արդյոք թերթը թող, ես հետո կարդամ, այ մաս բավական։ Թող է, Վարդանյան, թողնեմ։ Բայց նայի չի կորցնես։ Զորամաս ընդամենը 10 օրինական մտա։ Եղավ, հասկացա։ Անեցեք։ Մխիթարյան, պարզիտ լակուտես։ Ինչ է ցցվել նկարը։ Զարումար։ Բարո, Մխիթարյան։ Ստես հա թաքնում սրիկա։ Ես ի՞նչ ֆոկուսներ նրա։ Ինչ ֆոկուսներ։ Մեսա։ Ես ի՞նչ ա։ Հա։ Ես ո՞վ եմ, կարտա։ Ես ախմախնով ա տենում ես։ Լավ, այ կարտա, կարտացի։ Ո՞վ է, գիտես։ Որո բուսաթով ջահել Ջիվան Վարդանյանն ա։ Լավ եմ դուս եկել, հա։ Դե մայս բացատրի, թե ո՞նց ա քո սեֆաթը հայտնվել ես թերթում։ Չգիտեմ, պարոնա ո՞վ է ընթացքը։ Լուրջ։ Հա, հա, ես մեզ քնությունից հետո նկարել են, չէ՞։ Քնությունից հետո ձեզ նկարել են, հա։ Արա խիերի նկարվում, հա։ Կարո՞ղ եմ մտածել, պիտի ձեր քեղերգեն գոհարից։ Բայց ես ինչ իմանայի, որ թերթի համար է։ Ոայ մամա ջան, բայց ես ինչ իմանաս, որ գոհար է։ Ես կմեռնեմ։ Մխիթարյան, դու ես գերեզման ես ինչ ասնելու, հասկանում ես։ Լսի, խայտարակ եղանք, հասկանում ես։ Խայտարակ եղանք, աշխարհով եք խայտարակ եղանք։ Լավ, կարող ա ոչ մեկ էլ չտենա։ Աղոթի Մխիթարյան, որ ոչ ոք չտենա ու չիմանա։ Լավ, ես խուլիգանությունը կբառեմ։ Գնացի ես։ Ֆոտո մոդելյորը դառել։ Ոխ։ Սիմոններ ենք մենք, գայլում ենք վստահ, ու չենք նահանջում։